Հրանտապանում հյուրընկալել եմ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ուկրաինային պատերազմի մեկնարկից 2.5 տարի անց հաջողվեց պատերազմական ռազմական գործողություններ սկսել Ռուսաստանի տարածքում, տարբեր տվյալներով 74 բնակավայր են վերահսկողության տակ վերցրել Կուրսկի մարզում։ Wall Street Journal-ի տվյալներով Ռուսաստանը ստիպած զորքի մի մասին Ուկրաինայի տարածքից տեղափոխում է Կուրսկ, արդեն գիտեք, որ խնդիր է դրված զինված ուժերի առջև մաքրելու հակառակորդի ուժերից այդ մարզը։ Իրավիճակից բխող ինչ սցենարներ եք դիտարկում և դրա հնարավոր հետևանքները մեր տարածաշրջանի վրա։ Հարգանքի արժանի են ուկրաինացի զինվորները, ուկրաինացի ժողովուրդը և նրա իշխանությունները, որոնք այս 2-2.5 տարի ակնհայտ տոկունություն են ցուցաբերում բացարձակ անհավասար ռազմական պոտենցիալի և մարդուժի պայմաններում և խիզախություն ունեն անգամ հարձակվելու։ Պիտի ասեմ, որ այս գործընթացը ինչը տեղի է ունենում, շատ տրամաբանական էր, ինչ առումով, որ ռուսական զորքերի առավելությունը հիմա արդեն նրանում էր, որ իրենք ունեին ավելի մեծ թվով մարդուժ, որովհետև ռազմական պոտենցիալը նոր սերունդի ռազմական տեխնիկայով արևմուտքը օժանդակում էր Ուկրաինային ու գրեթե այդ բալանսը մոտենում էր տեխնիկայի օգտակար գործողության գործակից ու տեխնիկայի քանակ այս հարաբերակցության մեջ բալանսը մոտենում էր նրան, որ Ուկրաինան հավասարվում էր Ռուսաստանի սովորական մարտերում, ու այստեղ հիմնական բացտեղը մարդուշն էր, և Ռուսաստանը իր ամբողջ մարդկային պոտենցիալը տեղափոխել էր Ուկրաինա, և իր սահմաններին կանգնած էին այնքան սահմանապահներ, ինչքան ասենք այստեղ մեր մոտ Արտաշատում կամ Արարատում կանգնած են ռուս սահմանապահները թուրքական բանակի դիմաց, այսինքն սահմանապահ պոստերում յուրաքանչյուր պոստում 100-150 մարդ։ Եվ Ուկրաինան գրոհեց այդ ուղղությամբ, ու գրոհի հիմնական նպատակն էր, որ այդ մարդուժի առավելությունը, ինչը որ Ռուսաստանն ունի կենտրոնացրած, ինքը տանի ուկրաինական ամբողջ սահմանով մեկ Ուկրաինայի հետ շփման գծի ամբողջ սահմանով մեկ տեղաբաշխի, և այդ դեպքում այդ առավելությունն էլ կկորցնի, ինչ արդյունք տվեց, և 3 առաջին օրը արդեն Ռուսաստան հրաման տվեց իր որոշակի զորախմբեր տեղափոխել արդեն ռուսական սահմանները պաշտպանելու համար։ Այսինքն 3000 կիլոմետրից ավել սահման, որ Ուկրաինան ու Ռուսաստանն ունեն, այսօր արդեն Ռուսաստանը չի կարող ամեն տեղամասում, ամեն սահմանապահ պոստում 100-150 մարդ պահել։ Ինքը առնվազն 1000 մարդ պիտի այդ տեղերում ունենա ապահովագրված, իսկ այդ ահռելի թիվ է։ Այդ դեպքում այն մարդուժը, ինչը մարտնչում է Ուկրաինայում, այդ մարդուժը պիտի պակասի, կամ Ռուսաստանը համատարած զորահավաք պիտի սկսի, երկու տարբերակն էլ լուրջ բողոքներ են բերելու։ Երկրորդ հանգամանքը նաև սրանով ապացուցվեց, որ լիդերը, ով ի նկատի ունեմ Պուտինին, ով համարում էր կոշ դիկտատոր, չփոփոխվող, բայց դիկտատուրան տանում է հաղթանակի այս մոտեցումը, ցույց տվեց, որ դիկտատորան բացարձակ այդպես չի, որ ապահովում է հաղթանակը, դիկտատորը կարող է պարտվել, այսինքն Պուտինի դիրքերը, որպես այդպիսին, ռուսական բանակի դիրքերը, որպես այդպիսին, սասանվեցին, ինչ կտա սա, հետագա զարգացումները կտանեն նրան, ինչի մասին խոսել է Ռուսաստանի նախագահ, ասել է, որ Ուկրաինան սա անում է բանակցություններում ավելի լավ դիրքերից հանդերձ գալու համար, ճիշտ է կռահել, երկար տարիների ղեկավար է, գործից հասկանում է, այո, Ուկրաինան սա անում է բանակցություններում ավելի լավ դիրքերից հանդերձ գալու համար, հետևաբար խնդիրը բանակցություններին են, և Պուտինն էլ ասելով չի բացառել բանակցությունների հնարավորություն, այսինքն եթե ասում է, որ դա անում են բանակցություններում ավելի լավ դիրքերից հանդես գալու համար, նշանակում է ինքը պատրաստ է բանակցությունների և չի մերժում բանակցությունները։ Բայց այս գործողություններից առաջ էլ էին կողմերը խոսում բանակցությունների մասին, պարզապես ամեն մեկը իր պայմանով էր խոսում այդ հնարավորության մասին։ Պատերազմի առաջին օրվանից խոս գնում է բանակցությունների մասին, և առաջին օրվանից Ուկրաինայի առաջարկը էս է եղել, որ Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը 91
թվականի Ալմատայի հռչակագրով պիտի պաշտպանվի, ինչ վերաբերվում է Ղրիմին, որտեղ հանրաքվե արվեց եւ այլը, այստեղ Ուկրաինան ասում է, որ կարող է լինել, համաձայն են իրենք, որ լինի երկկողմանի կառավարման հնարավորություն ուկրաինացիների եւ ռուսների, այնպես ինչպես սովետական ժամանակներում տարեսները հիշեմ, որ մեր մոտ առաջի քարտուղարը հայ էր, երկրորդը պիտի ադրբեջանցի լիներ կամ Լեռնային Ղարաբաղում հակառակը եւ այսպես, այսինքն մոտավորապես խառը մոդել են առաջարկում։ Նույնիսկ պատերազմի սկզբին Ուկրաինան համաձայն էր, որ ինքը դառնա ոչ բլոկային պետություն, չմտնի ՆԱՏՕ, բայց այս պայմաններով դադարի, բայց Ռուսաստանը ժամանակ չհամաձայնեց, որովհետև հույս ուներ, առաջ էր գնում, հույս ուներ, որ 1-1.5 ամսում կվերջացնի, եթե 3 օրում չստացվեց, բայց չստացվեց այս ամենը։ Ու հիմա բանակցային այս փուլում ինչքանով հնարավոր կլինի բանակցային եզրեր գտնել Ռուսաստանի ու Ուկրաինայի մեջ, կարծում եմ, որ երկու կողմն էլ հոգնել է պատերազմից, երկու կողմն էլ տեսնում է, որ պատերազմի արդյունքում լուրջ կորուստներ է ունենում, այս պատերազմով Ռուսաստանում հայրենասիրությունը բարձր ֆոնի վրա պահելը դարձել է բարդ, առավել ևս տնտեսական իրավիճակի, բանկային համակարգի եւ այլնի առումով, եւ խնդիրը միայն Պուտինը չի, այդ մի ամբողջ մեխանիզմ է, միլիոնավոր մարդկանց շահերի հետ գործ ունեցող, որոնք ազդեցություն ունեն պետության ներսում, եւ կարծում եմ, որ բանակցային գործընթացներ հնարավոր են, մինիմումը կարող է լինել ռազմական իրավիճակի դադարեցումը եւ բանակցային գործընթացների սկսումը, մաքսիմումը կարող է լինել Ռուսաստանի պարտությունը, իրական պարտությունը, որը կարող է տեղի ունենալ Ռուսաստանում ներքին հեղաշրջման կամ հեղափոխության պատրվակով, որովհետեւ եթե Ուկրաինան գործընթացները շարունակի ու հաջողի, ու Ռուսաստանը լուրջ պարտություններ ունենա նաև Բելգորոդում եւ այլ ուղությունների վրա, եւ շրջանցելով արդեն ռուսական բանակին թիկունքից Ուկրաինա մտած ռուսական բանակին շրջափակի, այստեղ միանշանակ Ռուսաստանում տեղի կունենա իշխանապողություն, այս բացառված չէ, եւ կարծում եմ այս հերանկարի հետ կապված Ռուսաստանը կմտածի գնա բանակցությունների, թե ոչ։ Այս հեռանկարի հետ կապված նաև մտածելու տեղի ունի նաև Հայաստանը։ Ինչ եք կարծում։ Ես որպես լրագրող, մենք ինչ կուրսում այս իրադարձությունները ծավալվում են, հետևում ենք անընդհատ լրահոսին եւ ինչ ենք տեսնում։ Օրինակ Բաքուն եւ Անկարան քննարկել են ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության հարցեր, իսկ օրինակ Հայաստանի մասով մեր մոտ արցակուրթային տրամադրություններ են։ Տպավորությունն ամեն դեպքում այդպեսին է, ու քննադատություն էլ կա իշխանությունների հասցեին, որ ինչով են զբաղված։ Իրենց կենցաղն են ցուցադրում, հեծանիվ են շարունակում քշել, անհոգ վիճակում են։ Մենք ինչ որպես պետություն, ինչ եզրահանգումների պետք է գանք ու ինչ անելիքներ ունենք։ Ես ընդհանրապես Հայաստանի առաջին դեմքերի, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից վերջացած Նիկոլ Փաշինյանով, ազգական կյանքին չեմ խառնվել, առավել ևս հարցակուրտային շրջանների առումով, իրենք ազգական կյանքի իրավունք ունեն եւ ապրում են իրենց ազգական կյանքով, ինչպես իրենք ուզում են, դա քննադատության կարժանանա, թե գովեստի, իմ խնդիրը չեմ համարել։ Իսկ կանանց ու երեխաների մասին, որոնց բոլորին պատիվ եմ ունեցել ճանաչելու, խոսել եմ միայն դրական ու միայն լավը։ Ինչ վերաբերվում է հեծանվին, հեծանվային սպորտը, լավ սպորտաձև եմ համարում, բայց ես գերադասում եմ վազելը, սիստեմատիկ, սիրողական մակարդակի դեպքում, ընդհանրապես խորհուրդ եմ տալի հետևել առողջությանը, ցանկացած պարագայում, պատերազմական է, ոչ պատերազմական է, իրավիճակը խառն է, թե ոչ, որովհետև եթե չկա առողջություն, չկա ոչինչ, իսկ ավելի լավ ավելի առողջությանը հետևել մարմնամարզությամբ, ամենօրյա թեթև վարժանքներով, քան անցնել դեղեր խմելու ու բժիշկների հսկողության տակ։ Հիմա կոնկրետ հարցի մասով ասեմ, որ Հայաստանը պատերազմից հետո հնարավորությունների շատ մեծ շրջանակ չունի, եւ այդ հնարավորությունների եղած դաշտը կամ ներկապնակը փորձում է լրացնել արտաքին քաղաքական դաշտում ավելի կառուցողական դիրքեր
դիրքեր ներգրավելու առումով, եւ այս առումով ասենք այս ընթացքում այն ինչ որ Հայաստանը ունեցավ իր բանակի սպառազինության խնդրում, անկեղծ ասած, այնքան էլ նպատակա համար չեմ գտնում այդ բարձրաձայնել, որովհետև լսում եմ նաև մեր հակառակորդը, բայց հակառակորդներն է պնդում, որ Հայաստանը այս տեմպով սպառազինվելու դեպքում հետագայում բալանսի փոփոխության պարագայում կարող է վերանայել իր մտածումները խաղաղության մասով եւ հարցակվի Ադրբեջանի վրա։ Այսինքն այս բանն ասել է մի 3-4 օր առաջ Ադրբեջանի նախագահի հատուկ, այո, դեսպանը։ Այսինքն Հայաստանը իսկապես այն սեզարները, որոնք գնում է Ֆրանսիայից, հնդկական սպառազինությունները, թե իրանոտները, թե արդեն հենց այս ամսվա մեջ խոսվեց հակաօդային պաշտպանության միջոցների մասով, որով շատ լուրջ են եւ շատ կարեւոր են։ Ես ռազմական մասնագետ չեմ, բայց երբեմն զրուցում եմ Արծրունի հետ, տարբեր այդ եվրոպական մեր թիմի հանդիպումների ժամանակ, եւ իմ համար նաեւ ռազմական բազմաթիվ մասնագետների զինվորականների տեսակետը հաշվի առնելով եկել եմ այն հետևության, որ կարևոր չի քո ունեցածը Սեզարը, թե հիմար ես, եթե դու չունես օթային օթից պաշտպանվածություն, ապա հակառակորդը, ինչպես ռմբակոծում է սովետական տանկերը, այնպես էլ կարող է ռմբակոծել քո այդ անգարները, որտեղ կանգնած է այդ տեխնիկան։ Հետևաբար ģեր կարևոր է հիմի Հայաստանին հակաօդային պաշտպանության ուժեր ունենալ, որպեսզի այդ ձեռքբերված լավ տեխնիկան կարողանալ պաշտպանել, բայց որ այդ լավ տեխնիկան արդեն կարող է ռեալ հնարավորություն տալ լուրջ հակազդեցություն ցուցաբերել Ադրբեջանին եւ շատ ցավոտ արված հասկացնել, դա Ադրբեջանը հասկանում է։ Այսինքն Հայաստանը գործընթացները, Հայաստանն էլ խոսելով խաղաղությունից, իրականում գործընթացները տանում է ժամանակի վրա։ Մեզ ժամանակ է պետք։ Այդ ժամանակը դրական ենք օգտագործում, այո, կարող էր ավելի դրական օգտագործվել։ Իմ կարծիքով այո, երբեք պետք չի բավարարվել։ Ժամանակ օգտագործում ենք միայն զինվելու այդ ռազմական ներուժը վերականգնելու ուղղությամբ։ Գիտեք, ժամանակը օգտագործվում է նաև բանակը վերափոխելու առումով, չնայած այդ քիչ տեսանելի է, քանի որ բանակը քիչ փակ կառույց է, բայց ինչ որ բաներ այդ ուղղությամբ են կատարվում, այստեղ սպայական է անձնակազմի եւ այլնի եւ այլնի։ Մեր համար, Հայաստանի համար այսօր համար մեկ խնդիր անվտանգությունն է, եւ մեր ուշադրությունը կենտրոնը ֆիզիկական անվտանգությանն է ուղված, բայց անվտանգության շատ կարևոր բաղադրիչ է նաև տնտեսությունը, եւ չկա քաղաքականություն առանց տնտեսության։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հզոր է առաջին հերթին իր տնտեսությամբ, հետո նոր արդեն այդ տնտեսությունն է ապահովել այնպիսի ռազմական պոտենցիալ, ում հետ լինելը, ում բարեկամ լինելը անվտանգության երաշխիք է դարձել։ Այսինքն մարդիկ համաձայնվել են իրենց գործառույթները անել ամերիկյան դոլարով, որովհետև դրանով իրենք Ամերիկային տեսնում են իրենց անվտանգության երաշխավոր։ Դրա ներկայությունը հիմնական դոլարի ապահովությունը այդ անվտանգության մեջ է։ Եթե այդ անվտանգությունը այ Թրամփի ամերիկան չի ապահովում, իր դոլարն էլ դուրս է գալու ամբողջ աշխարհից, ինքը պրիմիտիվ բաները չի հասկանում, ծակ բիզնեսմեն է։ Գիտեք, երբեմն միլիարդատեր դառնում են ինքնասիրահարված տնտեսությունից գլուխ չանող մարդիկ, այս բախտի բան է։ Սա օրինակները շատ-շատ են, եւ այս առումով կարծում եմ, որ անելիքներ իհարկե շատ կան այս ընթացքում, մանավանդ մինչև Միացյալ Նահանգների ընտրությունները։ Բազմաթիվ անելիքներ կան, որ Հայաստանի իշխանությունները պարտավոր են այդ անել, պարտավոր են անել բոլոր ուղություններով, պարտավոր են ռեալ քայլեր անել տնտեսական դաշտում, ռեալ ազդակներ ուղարկել Արևմուտքին եւ Եվրոպային, ապացուցելու համար, որ իրենք չեն սպասում ժամանակին, թե Միացյալ Նահանգներում Թրամփը կընտրվի, թե Հարիսը, այլ իրենք հստակ կողմնորոշում ունեն, որովհետեւ Թրամփի ընտրությանը սպասում է Ալիևը, Թրամփի ընտրությանը սպասում է Պուտինը, Թրամփի ընտրությանը սպասում է, չգիտեմ, Բիբին, Էրդողանը, այ Թրամփի ընտրությանը չի սպասում Իրանը, Թրամփի ընտրությանը չի սպասում Չինաստանը։ Այս երկու երկրները հասկանում են, որ Թրամփի պարագան իրենց համար ավելի վնասակար է։
Եվ մենք էլ Թրամփի ընտրությանը չենք սպասում, որովհետև այն ինչ որ Բայդենի կառավարությունը կա, ինքը մեր համար տեսանելի ապագա է նախանշում։ Թրամփը կարող է անցնել տարածաշրջանային քաղաքականության, իր համար կարևոր չլինի այս ամեն ինչը, եւ այս առումով մեզ ձեռնատու է, որ անցնեն դեմոկրատները, բայց դա չի նշանակում, որ մենք հանրապետականների հետ հիմի Հայաստանի Հանրապետության իշխանությունը չպետք է աշխատի։ Պարտադիր պիտի աշխատի, իսկ եթե անցա Թրամփը, եւ մենք պիտի դուրս գանք այն տեսակետից, իսկ եթե անցնում է Թրամփը, մենք ինչ ենք անում։ Այ դրա համար է, որ այս կարճ ժամանակամիջոցը մինչև նոյեմբեր արտաքին քաղաքական դաշտում մենք պիտի շատ խիստ ամրագրենք։ Այստեղ ղեր կարևոր է արտաքին քաղաքական շփումները ԵՄ-ի հետ, Ֆրանսիայի հետ, Մեծ Բրիտանիայի հետ, որտեղ այցելության ժամանակ մենք պարտադիր տրանսպորտային կապերով այդ տարածաշրջանի ապաշրջափակման եւ այլով պիտի զբաղվենք։ Մենք հիմի պիտի հայտարարենք, որ մենք այո գնում ենք ամերիկյան մոդելի ատոմակայաններ տեղակայելու, ոչ թե ասենք մեզ առաջարկելու Չինաստանը, Ռուսաստանը, չգիտեմ ինչեր, կամ ասում են Միացյալ Նահանգները, Միացյալ Նահանգներում է գնդակը, այնպես ինչպես ասած, անվտանգության խորհրդի քարտուղար, իրականում այդպիսի բան չկա։ Ես նույնիսկ այդ հանդիպման ժամանակ հակարդացեցի Արմեն Գրիգորյանին, որ Միացյալ Նահանգներն ասում են, որ գնդակ ձեր դաշտում է, եւ Բլինկեն Ուրսուլա հանդիպման, Ֆոնդերլայն հանդիպման ժամանակ 250 միլիոնը որ տվեց, այնտեղի որոշակի գումար նաեւ ձեր օրենսդրական դաշտը փոխելու համար է, որ իրենք կարողանան գալ դնել, բայց հայտարարել, որ մենք ամերիկյանն ենք ուզում ու պատրաստ ենք այդ դնելու, այդ պարտադիր է, այդ վստահության, այդ դեպի արևմուտք գնալու, այդ մեր կողմնորոշումը ցույց տալու երաշխիքներից է, որը մեր դերը կտրուկ կբարձրացնի, եւ մենք ակնհայտ պիտի ցույց տանք, որ մենք մեր քաղաքակրթական, մարդկային, ժողովրդագրական, ժողովրդավարական արժեքներով ամբողջությամբ Եվրոպայի կողմն ենք, եւ անկախ ամեն ինչից Թրամփն է թե ով, մենք դեպի ԵՄ-ը ենք գնալու։ Եվ եթե Ուկրաինայում Պուտինը հաղթի էլ, մենք միևնույնն է ԵՄ-ը ենք գնալու։ Էս պիտի հիմի ցույց տալ։ Հենց դրա մասով էր իմ հարցը, ինչով են զբաղված Հայաստանի իշխանությունները, որովհետև մեկ ամիս առաջ, երբ մենք զրուցում էինք, դուք էլի տնտեսական այդ բաց թողումների կամ պարտավորությունների մասին խոսեցիք, իշխանությունների պարտավորությունների մասին գրեթե բոլորն են հասկանում եւ խոսում, բայց ինչպես վարվել, երբ որ պարտավորություններ ունեն, բայց ոչինչ չի արվում, կամ արվում է շատ թերի, կամ արվում է այնպես, որ դա տեսանելի չէ, ամեն դեպքում արդյունավետությունը չի երևում, կամ մենք չենք շոշափում։ Եթե Ռուսաստանը Հայաստանում գործող 5-րդ շարասյան Ադրբեջանի, Թուրքիայի հետ համատեղ տարանցիկ ճանապարհների խնդրի լուծումը նկատի ունեմ Մեղրի Միջանցքի առումով, կամ այստեղ իր գործնեության վերջնական ու հիմնավոր դարձնելը չտեսներ Հայաստանում իշխանապողության տարբերակով, որ կփոխենք այս իշխանությունը, գգա մեր քիմքին համահունչ իշխանություն, որն էլ կասի, որ իմ համար կարմիրգից չի այդ Մեղրիով ճանապարհը, նոյեմբերի 9-ի փաստաթուղթնելով ստորագրել է նա է մեղավոր, ես իմի ստիպված եմ տալ, ու Հայաստանը կդառնար ծայրագավառ կամ չգիտեմ Բելարուսի նման ինչ-որ բան։ Իրանք տեսնում են խնդրի լուծումը այդ առումով, ու եթե իրանք այդ չտեսնեին ու համապատասխան գործընթացներ չնախապատրաստեին, այս դեպքում կարող է ես էլ ժողովրդին կոչանեի փողոց դուրս գալ, իշխանությունների դեմ հանրահավաքներ անել, շատ ավելի բուրը, շատ ավելի խորը, շատ ավելի հիմնավոր այսօր ձեր եթերում քննադատե իշխանությանը, բազմաթիվ օրինակներ ունեմ, որոնցով կարող եմ շատ տեղին ու ցավոտ քննադատել Հայաստանի իշխանությանը։ Ինչի՞ չեմ անում, ոչ թե որ խնայում եմ, ուղղակի չեմ ուզում հակառակորդի ջրաղացին ջուր լցնողներից լինել, առավել եւ որ դրա պակասը չկա, դրա պակասը չկա նաեւ մեր արևմտյան արժեքներ դավանող քաղաքական անհատների եւ քաղվերլուծաբանների մեջ, որոնք ամեն ինչում կարողանում են մեղադրում են իշխանություններին։ Այս քաղաքական կուսակցություն եմ ներկայացնում, որը պիտի նայի Հայաստանի Հանրապետության ապագան մինիմումը 5-6-10 տարի հետո, եւ այդ ամենը նայելով պիտի ծրագրավորի իր քայլերը։ Այսօրվա պարագայում Հայաստանի Հանրապետությունն իշխանապողության, ներքին իշխանապողության փորձերը կամ ներքին իշխանապողության հնարավորություններից միանշանակ օգտվելու է Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան։ Այս ներքին խժդժությունը ձեռնատու է իրենց։ Հետևաբար այդ աղբյուրը դառնալ ես չեմ կարող,
Իհարկե դա չի նշանակում, որ իշխանությունները ինչ պիտի քննադատես։ Իհարկե պետք է քննադատես, բայց պիտի նաև փորձես օգնել ցույց տալով ուղիներ այս իրավիճակը հաղթահարելու համար։ 2026 թիվը սարերի հետևում չէ, ընտրություններ կլինեն, մարդը ժողովուրդ կմասնակցի ընտրություններին եւ իր գնահատականը կտա իշխանությանն էլ, մեզ էլ, իշխանությանը պինդ քննադատողներին էլ եւ ամեն մեկը ժողովրդի քվեով իր տեղը կունենա։ Խաղաղության հնարավոր այդ համաձայնագրից փոխադարձ համաձայնությամբ դուրս է թողնվել հաղորդողների ապաշրջափակման հարցը։ Գնահատականները տարբեր են։ Սա զիջում է հայկական կողմից, ինչպես եք դուք գնահատում։ Տեսեք, Հայաստանն արդեն 10-րդ փաստաթուղթն է փոխում Ադրբեջանի հետ։ Այդ ամեն փաստաթուղթը փոխելը տևում է ամիսներ, երբեմն նաև տարիներ։ Ինչ է դա տալիս ժամանակ։ Եթե մերժում ես միանգամից, ինչ է դա տալի։ Նա նոր պատերազմի լրացուցիչ հնարավորություն է տալիս Ադրբեջանի, ակնհայտ է չէ, որ մենք չենք ուզում։ Հետևաբար ուղին, որ վերցրած է այս փաստաթղթեր փոխանակելով, եւ այդ փաստաթղթերի ամեն փոխանակման հաջորդ փուլում եւս մի անգամ աշխարհին հիմնավորելով, որ Ադրբեջանը դեստրուկտիվ դաշտում է ու գնում է դեպի Ռուսաստան, ես այս գործընթացին նայում եմ դրական։ Իրական առումով խաղությունը ինչի շուրջ պիտի լիներ։ Ամենագլոբալը այդ արվեց Պրահայում, որից հետո Գրանադայեն փաստաթուղթներ, որում առաջինը սահմանազատումներ, երկրորդը տարածքային ճանապարհները, երրորդը տարածքային ամբողջականության ճանաչումը եւ չորրորդը Լեռնային Ղարաբաղի բնակչության, Արցախահայության իրավունքների պաշտպանություն։ Այս 4 կետերի շուրջ պիտի տեղի ունենա խաղաղության համաձայնագիր, որն էլ կարող է հիմք դառնալ իրական խաղաղության համար։ Այս 4-ից որևէ մեկի բացակայությունը նոր պատերազմի վտանգ կարող է ստեղծել։ Հիմա Գրանադայում Ալիևը չեկավ եւ Բրյուսելը որոշեց հաջորդ հանդիպմանը հանել Լեռնային Ղարաբաղի մասը խաղաղության համաձայնագրից եւ թողնել 3-ը՝ տարածքային ամբողջականության ճանաչում, տարածքի ճանապարհներ եւ սահմանազատում։ Ալիևը այստեղ էլ չգնաց ու չմասնակցեց եւ այդ փաստաթուղթը ստորագրվեց Քարյակով Շոլցի հետ այսպես։ Դրանից հետո, քանի որ Ադրբեջանը պնդում էր ինչ որ բաների վրա եւ այդ պնդումը հիմնականում սահմանազատման գործընթացի վրա էր, որ եթե խաղաղություն եք ուզում, սահմանազատենք, այնա խաղաղություն կլինի, էլի։ Ու եթե Հայաստանը սրան ասում էր ոչ, այդ պիտի ներառվի խաղաղության փաստաթղթում։ Ադրբեջանն ասում էր Հայաստանը չի ուզում բանակցի, հետեւաբար ես գնում եմ ուժով վերցնելը։ Ու Հայաստանը ձգելով հասավ այն կետին, որ արդեն Ադրբեջանը օր ֆիքսեց, որ ամսի 17-ին մտնելու եմ եւ այդ գյուղերը, քանի որ իմն են աշխարի բոլոր քարտեզներով վերցնեմ, Հայաստանն ասեց պատրաստ եմ, այսինքն խաղության այդ համաձայնագրից սահմանազատման կետն էլ դուրս եկավ եւ Հայաստանը գնաց դրան, որպեսզի ունենա փաստաթուղթ, որով առանձին արվում է սահմանազատում։ Եվ այստեղ խնդիր ոչ թե այն էր, որ Նիկոլ Փաշինյանը չեզոքացրեց պատերազմի վտանգը, բացարձակ դրանով պատերազմի վտանգը չշեզոքացավ։ Նիկոլ Փաշինյանը հետաձգեց պատերազմը։ Իսկ ինչի հետաձգեց? Որովհետև մեզ ժամանակ է պետք, որովհետև գիտեք, միամիտ կլինի մտածելը, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունում կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունում կամ Նիկոլ Փաշինյանը, որ քաղաքականության մեջ չճարպիկ է, չի հասկանում, որ Ալիևը ժամանակ է ձգում ու չի ուզում որևէ փաստաթուղթ ստորագրել։ Այդ արդեն այն դեղին մամուլում են գրում։ Բնականաբար այս հարցերը քննարկում են եւ իրենք էլ հասկանում են։ Հասկանալով հանդերձ շարունակում են պահել, որ այո, մենք խաղաղություն ենք ուզում։ Ինչու? Որովհետև միջազգային հանրության մոտ ցույց տվեցին, որ տեսեք, Ալիևը այս ամբողջ ուզում էինք ստորագրենք, չեկավ ստորագրելու։ Ոչ Գրանադայում, ոչ Բրյուսելում։ Ինքն ասեց, մենք գնացինք զիջման։ Մենք գնացինք զիջման, գնացինք սահմանազատումն առանձին։ Հիմի սահմանազատումն արել ենք, դրանից հետո պիտի շարունակվի սահմանազատումը, Ալիևը այլևս չի գալիս։ Ու Ալիևը այս սահմանազատումը պատրվակ չի բերում նոր պատերազմի համար։
չի բերում։ Այդ պատրվակը նոր պատերազմ սկսելու համար սահմանների մասով, այլևս ինքը չունի, ինքը խոցելի է միջազգային հանրության առաջ այդ պատրվակով որևէ ագրեսիա դրսևորելու։ Երկրորդ բանը տարածքի ճանապարհներն էր։ Հիմա էլ Ալիևը պատրվակ էր բերում, որ գիտեք ինչ, Նախիջևան եւ այլես կապի առումով խնդիրներ ունենք, եւ այլես առումով ընդհանուր հայտարարի չեն գալիս, որովհետեւ մեր Ադրբեջանի հանրությունը չի ուզում հայ մաքսավորի հետ շփվի կամ հայ սահմանապահի իրազնագիրը վերցնի, իսկ մենք էլ այդ տարբերակով չենք ուզում։ Հայաստանն էլ ասում էր եւ միջազգային հանրությունն ասում էր, այդ պիտի արվի, տարանցիկ ճանապարհները պիտի բացվեն բոլոր ուղություններով, եւ թե Ադրբեջանում, թե Հայաստանում այդ պիտի անեն համապատասխան ծառայությունները սեփական ուժերով։ Ու Ալիևն ասում է, քանի որ էս չի արվում, հետեւաբար էս խոչընդոտ է եւ ես չեմ ստորագրելու խաղաղության համաձայնագիրը։ Հիմա այդ խաղաղության համաձայնագրից ինչ կար Գրանադայում, հանվեց Լեռնային Ղարաբաղը, հանվեց ամանազատում, հիմա էլ հանվում է տարածքի ճանապարհները։ Տակը ի՞նչ է մնում։ Տարածքային ամբողջականության ճանաչումը, տարածքային ամբողջականության ճանաչման մասով է Ալիևն ասում է, Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրված է, որ կա հռչակագրին հղում եւ գրված է, որ ըստ այդ սահմանադրության չի կարելի Ադրբեջանի նկատմամբ տարածքային նկարտումներ ունի Հայաստանը եւ ես պիտի համվի, որ այսինքն Հայաստանը քայլ առ քայլ միջազգային հանրությանը ցույց է տալիս, որ Ադրբեջանը դեստրուկտիվ դաշտում է։ Դեստրուկտիվ այդ դաշտում Ադրբեջանին աջակցում է միայն Ռուսաստանը, հիմա անգամ Թուրքիան չի աջակցում, որովհետև Թուրքիան արդեն բաց Ադրբեջանի երեսին խփեց, ասեց, որ այդ պատերազմում դու չես հաղթել, հաղթել ենք մենք, որ քեզ օժանդակել ենք։ Այսինքն Ադրբեջանը իր այս նարցիսական մոտեցումներով, առավելևս Իլհամ Ալիևի պահվածքով, սկսել է ոչնչալելի դառնալ ոչ միայն թշնամիների ու հակառակորդների մոտ, ասենք, եվրոպական են, կառույցներում, որոնք ժողովրդավար են եւ այլ, իրենց համար անհասկանալի է այս միապետական այս իշխանությունը։ Ինքը անհասկանալի է դառնում նաեւ իսլամական աշխարհի եւ յուրայինների համար։ Տեսեք, որ Իրանը հայտարարում է, ասում է, այ արժի Ադրբեջանում խփել իսրայելականը։ Բնականաբար Իրանը այսօրվա պարագայում, եթե ուզում է Իսրայելի հետ կռվել, ինքը Թուրքիային ճշտամի չի դարձնի, որտեղ էս այն պարագան է, որ Իրանն ու Թուրքիան նույն մոտեցումն ունեն։ Եվ որևէ պարագայում ինքը Ադրբեջանին չի, բայց ինքը դրանով ի՞նչ է անում, վարկաբեկում է Ալիևին։ Ասում է, տեսեք, իսլամական աշխարհ, այ այդ Ալիևը, որ իսլամական պետությունների գաղափարներից է խոսում եւ այլը եւ այլը, բացարձակ ինքը դրանում չի, որովհետեւ այնտեղ իսրայելական ռազմաբազա կա ինքը։ Այսինքն այս առումներով եթե նայում ենք, Ալիևը ամբողջությամբ մղվում է դեպի Ռուսաստան։ Բայց Ալիևը առանձնապես դեմ չի դրան, ոնց որ պարոն Սարգսյան, եւ չի էլ կաշկանդվում։ Ի վերջո Ամիր Բեկովը շատ պարզ եւ հստակ պատասխանատվություն այդ խոչընդոտելու բան խաղաղության համաձայնագրի ստորագրման վերցրեց իրենց վրա, իրենց երկրի վրա, երբ ասաց, որ սահմանադրության փոփոխությունը քանի դեռ տեղի չի ունեցել, մենք խաղաղության պայմանագիր չենք ստորագրում։ Այդ ամենադրականն է, ինչին կարելի ասել, որ հասել է Հայաստանի դիվանագիտությունը, որ Ադրբեջանը ակնհայտ հանդես է գալիս դեստրուկտիվ դաշտում, միջազգային հանրության եւ տարածաշրջանային երկրների համար անհասկանալի եւ անընդունելի տեսակետներից, իսկ Հայաստանը հանդես է գալիս կոնստրուկտիվ դաշտում, ընդառաջ քայլեր անելով դեպի խաղաղություն։ Սա դիվանագիտական ձեռքբերում է։ Այս դիվանագիտական ձեռքբերումը պիտի քաղաքակիրթ աշխարհի հետ ամրագրել։ Այ իմ առաջարկը սրանում է, որ որ Ադրբեջանը չի ուզում խաղաղություն, դա մենք գիտենք, որպեսզի խաղաղությունը, որպեսզի այդ խաղաղությունը լինի, այդ ուղղությամբ ջանքերը գործադրել պետք, այո, այդ ջանքերը հիմա ինչպես պիտի գործադրել, բանակցային գործընթացով։ Բնականաբար Ադրբեջանը գա խաղաղության, եւ ես դեռ 2 տարի առաջ ձեր եթերում ձեզ ասել եմ, որ երբ որ ղապանի դիրքերում Ադրբեջանի դրոշի կողքին հերթապահություն անող զինվորի ծնողը փող կտա, որ իր որդին չընկնի ղապանում ծառայության, որովհետեւ այդտեղ վտանգավոր է, այդ ժամանակ Ադրբեջանը կխնդրի խաղաղության համաձայնագիր ստորագրելու։ Այսինքն ամբողջ խնդիրը համազոր սպառազինություն ունենալն է։ Որպեսզի դու ունենաս այդ համազոր սպառազինությունը, մեծ ժամանակ է պետք։
Այդ ժամանակը ստանալու համար պիտի ցույց տաս, որ դու կոնստրուկտիվ ես, որ դու պատերազմ չես ուզում, դու խաղաղություն ես ուզում, դու ընդառաջ անընդհատ քայլեր ես անում, որ խաղաղություն լինի։ Հակառակ դեպքում մյուս կողմը շահագրգռված է պատերազմի, պատերազմով այդ ամեն ինչը ստանալ։ Իսկ արևմուտքն էլ հասկացա, որ քաղաքական առումով ինչքանով որ կարողանում է Ադրբեջանին զսպել, զսպում է, բայց դա բավարար չէ, իսկ դա բավարար կլինի այն ժամանակ, եթե Հայաստանը ունենա համազոր սպառազինության բալանս, ու դրա համար նույնիսկ հապ անդամ Հայաստանին տալիս են սեզարներ, որոնցից ՆԱՏՕ-ի անդամ շատ երկրներ անգամ չունեն, դրանք գեր ժամանակակից տեխնիկա են եւ լուրջ ազդեցություն կարող են ունենալ հետագա պատերազմի ընթացքում։ Եթե ընդհանուր առումով նայում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բալանսին, այստեղ ինչ որ առումով թողինձներ են ռազմական մասնագետները, ես դրա մասնագետները չեմ, զուտ սիրողական մակարդակի վրա եմ ասում, որ տեխնոլոգիական առումով եւ տեխնոլոգիաների առումով մենք այդ տարբերությունը կրճատում ենք, նվազում ենք, այսինքն մենք ձեռք ենք բերում այնպիսի զենքեր, որոնց հակազդեցությունը Ադրբեջանը չունի և որոնք կարող են շատ ցավոտ դառնալ Ադրբեջանի համար։ Դա ոչ թե հնարավորություն է տալիս մեզ հարձակվել Ադրբեջանի վրա, դա հնարավորություն է տալիս մեզ պաշտպանվել և թույլ չտալ, որ Ադրբեջանը հարձակվի մեզ վրա, հասկանալով, որ այդ հարձակումը կարող է ունենալ շատ լուրջ մարդկային հետևանքներ։ Եվ Ալիևն էլ հայտնվի այն իրավիճակում, ինչ իրավիճակում այսօր հայտնվել է Պուտինը Կուրսկում, որ ինչ որ պահի ինչ որ բան անելուց հետո հանկարծ հայերը որոշեն նորից Կալբաջարով մտնել։ Բացառված չի, չէ՞։ Մի տարի առաջ ով կմտածեր, որ Ուկրաինան Կուրսկ է մտնելու։ Հիմի Ալիևը կարող է մտածել, չէ՞, որ իսկ ինչն է խանգարում, որ այս սպառազինության պարագայում մի օր Հայաստանը որոշի մտնել, ասենք, նորից Քալբաջար։ Առավել ևս, որ Գրանադայում 4 երկրներ ստորագրել են այդ փաստաթղթի տակ, Պրահայում ինքը համաձայնություն տվել է Լեռնային Ղարաբաղի Արցախայության իրավունքների պաշտպանության առումով եւ տարածքային ամբողջականության առումով։ Այս խնդիրները կան, եւ Ադրբեջանը ինքը իսկապես 91 թվականի Ալմատայի հարչակագրի հետ պրոբլեմ ունի։ Իսկ արևմուտքը հիմի նախկին սովետական տարածքում բոլոր երկրներ, Մոլդովայից բռնած Վրաստանով եւ այլը, տարածում է այդ խնդիրը, որ այ նախկին սովետական հանրապետությունները պիտի ճանաչվեն 91 թվականի Ալմատի հռչակագրով։ Ադրբեջանը իր պետությունը չի ճանաչել 91 թվի Ալմատի հռչակագրով, ինքը ճանաչել է 18 թվի իր առաջին հանրապետության հռչակագրով, եւ այդտեղ էլ իսկապես Հայաստանի տարածքային ամբողջականության հանդեպ լուրջ նկարտումներ կան, թող իրենք էլ փոխեն իրենց սահմանադրությունը, որովհետև այդ ժամանակվա Հայաստանը 29,840 կիլոմետր չէր այդ ժամ տվյալ պահի համար Ռուսաստանի բաժանածով, այսինքն այդ պահանջը դնողը պետք է Հայաստանը լինի կամ առնվազն գոնե բարձրաձայնի թմկահարի, ինչպես անում են ադրբեջանցիները։ Մենք տեսնում ենք ամենաչնչին իրադարձության հետ կապված այնպիսի աղմուկ ու արձագանք է լինում, որ գիտեք, կա երկու հանգամանք, ահա տեսեք, հիմնականում մեր լրատվական փորձագիտական դաշտը բողոքում է, որ ինչի ամեն նոր բան, ասենք, ինչի մենք պիտի Ամիրբեկովից իմանանք, որ դուրս է եկել տարածիկ ճանապարհների խնդիրը բանակցային գործընթացից ու Հայաստանի իշխանությունները, չպիտի ասեն, ասելու ունի ինչպես դրական, այնպես էլ բացասական բան։ Ես կգերադասեի, որ Հայաստանի իշխանությունները ավելի շատ գործ անեն և ավելի քիչ խոսեն, ցավոք քիչ գործ են անում եւ քիչ էլ խոսում, բայց դա չի նշանակում, որ քիչ գործ անելը պիտի լրացնել շատ խոսելով, դա չի նշանակում։ Ես իսկապես անկեղծ կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները հիմի կոպտագույն սխալ են անում, որ դեպի Եվրոմիություն, դեպի արևմտյան երկրներ հստակ ու կոնկրետ ուղղություն չեն նշում, չեն ասում, որ այո, մենք մեր տեղը տեսնում ենք Եվրոպայում, 5 տարի հետո կլինի, թե 20 տարի հետո մենք մեր տեղը տեսնում ենք Եվրոպայում, եւ մենք մեր քայլերն անելու ենք Եվրոմիության անդամ դառնալու համար, որովհետեւ մեր քաղաքակրթական արժեքներով այդ դաշտում ենք։ Հայաստանի իշխանությունները պիտի սա ասեն, ոչ թե սպասեն, թե ինչ կլինի,
Միացյալ Նահանգների ընտրություններում կամ ռուս-ուկրաինական պատերազմում, որովհետև այդ ընտրությունների կամ այդ պատերազմի ցանկացած իրավիճակից կախված մեր մոտեցումը չի փոխվելու։ Ու դա ոչինչ մեզ չի տալու, բացի նրանից, որ երկու կողմն էլ կասկածելու է մեզ։ Ես վստահաբար եմ ասում, որ մենք արևմտյան մեր գործընկեր երկրներին հավատարմության հաստատելու անհրաժեշտություն ունենք, ոչ թե խոսքերով, այն ինչ որ ասենք, Մակրոնի հետ կարող է Նիկոլ Փաշինյանը ողջագուղորվել ու իրար հետ դույով խոսեն ու խոսեն ամեն ինչից, հեծանվային սպորտից և այլնից։ Այդ պիտի արվի ռեալ քայլերով։ Կարծում եք, պարոն Սարգսյան, ամփոփելով մեր հարցազրույցը, եթե ստորագրահավաքը իրականացվի և հաջողություն լինի, շատերը կանխատեսում են, որ 50,000-ից էլ ավելի ստորագրություններ կարող է հավաքվել, սա վարքագծի փոփոխություն կբերի իշխանությունների մոտ։ Իշխանությունների մոտ վարքագծի փոփոխություն ինչ որ առումով կբերի, որովհետև իրենք չեն կարող հաշվի չառնել, որ 50,000 մարդ նման ցանկություն ունի։ Այսինքն, այն որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես գիտեմ ու դրա համար էլ բարձրաձայնեցի այդ Եվրոխորհրդարանում, որ եթե հայ ժողովուրդը չուզենար, ես ինքնակլող չէի։ Հիմա իր համար հիմնավորում կլինի, որ այո, հայ ժողովուրդը ուզում է եւ ինքը կարող է հաղում անել դրան։ Այսինքն, եթե ինքն ուզենա այդ ուղությամբ քայլեր անել, իր համար լրացուցիչ հենք բազա անկյունաքար է դրվում։ Այս 50,000-ը անկյունաքար է Հայաստանի իշխանության համար, որ եթե ինքը ուզենա Եվրոմիություն գնալ, այդ քայլն անի։ Եթե ինքը չի ուզում, այս անկյունաքարը դառնում է պարտադրանք իշխանությունների համար, որ դուք պարտավոր եք այդ անել, որտեղ հակառակ դեպքում 2026-ին սա չի կարող ձեր մոտեցումը լինել, որտեղ դուք մերժել եք այդ մոտեցումը։ Դուք ասում եք, որ սա մեր մոտեցումն է, որ դուք եք ամեն ինչ արել, որ Հայաստանը դեպի Եվրոմիություն գնա։ Դե հայտարարեք, որ ուզում եք Եվրոմիություն գնալ, որ ձեր գործունեությունը այդ համատեքստում եք անում, որ խնդիր եք դրել, եթե ուրիշ երկրներ 15-20 տարում են ասել, մենք հասնենք 8-10 տարում, ու դրա համար էս քայլերն ենք անում։ Դե հայտարարեք այդ, հիմի դա հայտարարելու լավագույն ժամանակն է, հիմի լավագույն ժամանակն է հապկից դուրս գալու։ Իսկ եթե մեր ստորագրահավաքից հետո էլ դա չեք անելու, դուք 2026 թվին զրկվելու եք դա որպես քաղաքական գործոն կիրառելու։ Եվ դրանից հետո էլ, եթե խորհրդարան անցնեք, պիտի կոալիցիա կազմեք այն ուժերի հետ, ովքեր դեմ են Եվրոմիության հետ անդամակցությանը և տարածաշրջանային քաղաքականության կողմնակիցը։ Իսկ այդ մենք չենք հաստատում։